Բարի երեկո հարգելի ռադիոլսողներ, Արցանց դիտույթում մեզ հետ եկողներ, ռադիոլյուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել ենք Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանին։ Մեկնարկել է աշնանային նստաշրջանը եւ այս երկու օրերին բավականին թեժ քննարկումներ են տեղի ունենում Ազգային ժողովում։ Հատկապես նշենք, որ ընդդիմությունը մի շարք նախագծեր է ներկայացնելու։ Նախ շնորհակալ եմ, պարոն Գորգիսյան, մեր հյուրը չմերժելու համար եւ թերեւս սկսենք այսօր ամենաբուռն քննարկված այ այդ ժողովի ստեղծումից Ա, ազգային ժողովում ռադիոլուսողներին հիշեցնենք, որ ստեղծվում է խմբակցության առաջարկով եւ իրավunքի ուժով կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետության մասին ուսումնասիրող, փաստերն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողով։ Ձի փոքր ուղո մեր եւ Բարգավաճ Հայաստանի մտեղնախաթակություն։ Այո, եւ այսօր քննարկումը տեղի ունեցա բազмаթիվ ելույթներ, հարցապնդումներ։ Նախ Ձեր դիտարկումները կուզենայ ներկայացնեք եւ ինչի՞ կարծում važը քվյարկության ինչ-որպեսի պատկեր կունենանք։ Իրականում važը քվյարկությունից շատ բան եկածված լինելու, հենց առաջին հերթին իշխող ուժի հետագա ճակատագրի mm -hmm. համար, բայց նախ բուն ըույցյան մասին քննդրի անդրադառնանք։ Խմբակցությունները իրավունքի ուժով համապատասխան ծառայությունների քանակ ապահովելով ստեղծում են հանրաշխխով, եւ ազգային շխխովը պիտի հաստատի ընդամենը գազը։ Մենք առաջարկել ենք 12 հոկանոց գազ, որտեղ 7 հոկի կլինի Իմ քայլից 3 հոկի բհկ-ից եւ 2 հոկի մեր խմբակցությունից։ Խնդրվելու է այն ամբողջ գործընթացը, ինչ տեղի ունեցել կូវիդի պայքարի դեմ։ Սկսված գումարների ծախսից, դրանք ինչպես են ծախսվել, ինչքանով արդյունավետ։ Վերջացած մարդու իրավունքների սահմանափակումներով, դուգանքներով կատարված գործողությունների ժամանակին կամ անպատեհ լինելով, ինքն լուրջ գործ ընդothiaz ենք պատրաստում անել։ Քննիրը որտեղ տեսակ, որ Թերացավ Պարետատունը, Թերացավ Կառավարությունը իր արջեր դրված խնդիրը չկատարեց, որնից առաջացած ու Թերացավ արդյունքներն են, արդյունքներն են, որ մենք այսօր ունենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը միլիոն բնակչությանը ընկնող մահերի եւ վարակվաստների թվով աշխարհում առաջատարներից է։ Դա նշանակում է, որ Պարետատունը, Կառավարությունը Թերացումներն ունեցել, րան գումարած միլիոնավոր դոլարների օգնություն է ստացել Հայաստանի հարապետությունը մարտիկ նվիրատությունն արել կոവിഡ് դեմ պայքարի ֆոնդերին, բայց մեն շատ են դիմող քաղաքացիները, որ ասում են, բուժման ընթացքում ող ծախսերը իրենք են հոգացել, այսինքն, հա շատ այն ապարետտան որոշումները, որոնք անդրջացրեցին կոവിഡ് դեմ պայքարը, որոնք որոշում էին ընդունում մարտիկ բողոքում էին հետո փոխում էին որոշումը, այսինքն, որոշումները հիմնականում անտրամաբանական էին եւ չհիմնավորված, այսպես ասենք։ Բազмаթիվ են սոցիալական խնդիրները, որոնք առաջացել են։ Դեռ են ընթացքում, երբ սոցիալական ծրագրերը նոր են դրվել շրջանառության մեջ, մենք մեր դասընյակում ստեղծեցինք թեժ գծի պես մի բան, ակտիվ աշխատող խում մեր կամավորների շնորհիվ օգնությամբ, եւ մենք աջակցում ենք նաեւ քաղաքացիներին, որ դիմեն, ինչպես դիմեն այդ ծրագրերին, ում է հասնում, ում չի հասնում, եւ այդ ընթացքում բազмаթիվ խնդիրներ վերհանեցինք, որ կայքը չի աշխատում։ Նրանք ով հասնում է, մերժում է, նրանք ում չի հասնում, տալիս է, այսպես ասենք, եւ այդ խնդիրներ ժամանակին վերանացինք, բայց դրանք այդպես է մնացին անպատասխան։ Այսքան այս հանձնաժողովը, որը պետք է ստեղծվի, այսքան ձևավոր, ստեղծվելը, ստեղծվելը, ձևավորվի անդամների թվում, պետք է վերանան այդ հիմնական խնդիրները։ Դուք բոլորը այդ ամենա Ձեր մոտ հայտագրել եք այդ խնդիրները։ Խնդիրները շատ են հայտագրել ենք, բայց դա համատեղ աշխատանքի արդյունք պիտի լինի, ես կարծում եմ բոլոր ուժերը շահագրգեր կերպով աշխատեն։ Այսօվ է քնարկումից ինչ տպավորություն եք ստացել իշխանությունից։ Այո, այսօր դիրքորոշում աս ձեզ ինչպեսիներ։ Այսօր կրկին փորձում էին սխալ ուղղությամբ տանել քննարկումը մեր գործընկերները ը վիճարկել իրավաչափությունը եւ արդյոք ժամանակին է ստեղծվում թե չէ որը իրականում իրենց քննարկելիքը չէ եթե օրենքի հետ հակասություն ունենար այսինքն ազգային ժողովի վերահսկողության տիրույթից դուրս լիներ հարցը ազգային ժողովի նախագահը չպիտի հայտարարեր դրա ստեղծվելու մասին այսինքն այդ փուլում պիտի կասեցվի այնինչ ազգային ժողովի իրավական վարչությունը ասել է որ ամեն ինչ նորմալ է եւ ստեղծվել արադ միրզան հայտարարություն արել որ بس եթե կարծես թե օրենքի հետ կապված ինչ խնդիր կա երբ <Els> որ <Els> հայտարարում <Els> են քննիչի անձնաժողովը ստեղ իրավունքի ուժով ձևავ է ստեղծվում է նույն ազգային ժողովը հաստատի քանի հոկանոց կազմ պիտի լինի այսքան այսինքն եթե չհաստատի հանձնաժողովը այլևս չի ստեղծվում հանձնաժողովը ունենում է մի անդամ դա նախագահն է որը որոշման մեջ սկզբանեն ֆիքսվում այսինքն հակառակ դեպքում ունենալու են հանձնաժողով միայն նախագահով բայց այստեղ հենց ինչ է ասում շատ կարևոր է լինել ու քվյարկությունը որովհետև այստեղ է գալիս մենք այս նոր իշխանության Կառավարման ընթացքում առաջին անգամ ունեցանք ճգնաժամային ինչ-որ լուրջ վիճակ եւ կարեւորը այդ ընթացքում ինչքանով են ուզում իրենք լինել ཐապանցիկ եւ վերահսկելի հանրության համար առաջին հերթին հանրության համար որովհետեւ այս հարցերը որոնք մենք բարձացնում ենք ուզում են հանրության <imitation> Այդ գումարները, որ պտեղ են ծախսվել, ինչպես են ծախսվել, տարա բնույթ այսպես տարբեր մամուլի միջոցներում տարբեր հ հարապարակումներ են ելել, որտեղ իսկությունը պիտի ճշտվի։ Օրինակ Արսեն Թորոսյան իր մտերիմներին նշանակել է տարբեր տեղեր կոവിഡ് դեմ պայքարի կենտրոնների տնորենեն մի քանի միլիոն դրամ աշխատավարձով։ Բայց օրինակ մարդկանց օկնություն տալու համար, որ որpիսի մարդիկ դուրս չգան տնից, մնան տանը եւ ապրանքը չտարածվի, բազմmer գումար չկա հայտարված ծրագրերը, որոնք պիտի օժանդակեին տարբեր բիզնեսներին եւ մարդկանց, կրկին քիսով չափով ենտեղ հասել։ Իսկ այս ամբողջի լուրջ խորքային ուսումնասիրության կարիք կա, որովհետեւ նայած ինչպես իմ քայլական մեր գործընկերները նշեցին, չի բացառվում, որ երկրորդ ալիք լինի կូវիդի, հա։ Ու շատ կարեւորը որ այդ ժամանակ մենք չկրկնենք այն սխալները, որ ունենինք, հատկապես ռեսուրսների ճիշտ օգտագործման սխալները, որովհետեւ ինչքանով էլ օրինակ օրինաչափ առողջ մարդկանց 14-օր Արմենիա մար 7 կամ, չգիտեմ, այլ թանկանոց հյուրանոցերում ողելը։ Այդ գումարը ինչ-որ տեղից վճարվել է, չէ՞։ Այսինքն, ինչու ինչպե՞ս է այս որոշումը կայացվել, որ օրինակ չի կարող առաջ մարտի 3-աստանի հյուրանոցում մնալ, այլ պիտի ինչ չգիտեմ, հրաապարակի կենտրոնում հենց Երևանի գտնվող ինչ-որ հյուրանոցում իր դ կարանտինացված։ ասես համակարծված չէր, համակարծված չի COVID-ի դեմ պայքարի օբյեկտաշատակները։ Որևէ որոշում, որևէ որոշում COVID-ի դեմ պայքարի է։ Ըս ենթոսկում չի հիմնավորվել։ Բայց տեսեք, նույն իշխանության ներկայացուցիչներն էլ ասում են հենց այսօր է Լենանազարյանը կարծեմ հենց հարցուցեց պարոն Մարուկյանին, որ իսկը արդյոք քննարկելու եք, որ ընդդիմությունն հավս այլ իրավիճակ ստեղծել եմ ասես ասած կամ հակառակը ասենք այնտեղից որ տիկին Նազարյանի դիտարկումը ոչ կոռեկտ էր որովհետև նա արդեն կանխակալ էր ասում էր ըը ընդդիմությունը խանգարել է կូវիդիդեմ պայքարում, այսինքն դա եթե ուզում են քննարկվել, խնդիր չկա թող կն, կնվի հաշնաժողովում, ուսումնասիրվի, ըը ընդդիմությունը ինչ է արել իշխանության, եթե պիտի հատային, այսպես՝ ապադգամավորների, քաղաքական ուժերի եւ գործիչների առած արտահայտությունները քննարկվեն, ես կարծում եմ ամենաշատ անլրջացրել է կូវիդիդեմ պայքարը առղճապետ Նիկոլ Փաշինյանը եւ արղճապահության նախարար Արսեն Թորոսյանը երբ ծաղրում էին մարդկանց ովքեր mm -hmm. դիմակ էին կրում ես առաջին իսկ օրվանից երբ Հայաստանում կូវիդով հիվանդ հայտնվեց ազգային ժողով գնացել եմ դիմակով այդ փոլում Արսեն Թորոսյանը ծաղրում էր դիմակ կրելը ծաղրում էր կូវիդի ընդհանրապես անվանումը որ դա այդքան էլ վտանգավոր հիվանդություն չէ, երբ մենք կոչայինքանում բազմամարտ էսպես հավակներ եւ ցուցաց ճիրականացնել։ Վարչապետը ասում էր, որ դա օղիով եւ չգիտեմ ինցետով բուժելու են, այսինքն այդ անալերջացման process-ը իրականացնել ամենամեծ վնասը կូវիդի դեմ պայքարում տվել են այդ երկու անձիկ, եթե ես ասեմ։ Ու բաղը ցես քվիարկության падկերը ձես համար կանխատես էլի այնու ամենայնիվ այսօրվա քննարկումներից հետո։ Ես լավատեսեմ, ես լավատեսեմ, ես հուսով եմ, որ Ահա իշխող մեծամասնությունը ունեն այն քաղաքական կամքը գնալու էսքալին եւ գոնե եթե աշխատելու պատասխանատվության մեխ է, այսպես ասենք, որովհետեւ նայեք հաշվի առնենք, որ անդիմության ձայները բավարար չեն։ Այո, այո, անդիմության ձայները բավարար չեն, բայց տեսեք, մարտի 1-ի դեպքում մենք հա 10-ն քանի զոհ ունենք, ճիշտ է։ Մինչև այսօր քնվում են այդ գործերը։ Ապրիլյան պատերազմում ունենք 175 զոհ, կոնկրետ ապրիլյանի դեպքում մենք քնիչ հանձնաժողով ենք ստեղծել, հանգամանքներ են քնում։ Հիմա 1000-ին մոտ մենք զոհ ունենք։ Եվ եթե գործող իշխանությունները գործ ազգային ժողովի գործող մեծամասնությունը հրաժարবি մասնակցել էս պրոցեսներին դա կնշանակի որ ոչ պատասխանատվություն այդ զոհերի իրենք իսելու են վախը mm. որովհետեւ նրանք այսօր խոշնդոտում են վերհանելու են խնդիրները որոնք կարող են վախը կյանքեր փրկել իսկ այդ պիսիք ես կարծում եմ կան եւ այո թող քննենք թող վերջում ասի որ օրինակ Արսեն Թորոսյանը հերոս է ես դեմ չեմ հա բայց թող բոլոր Այն որոշումները, որ կայացվել են հիմնավորվեն, դրանց տակ անկաս քննարկումները լինեն։ Մարկած բեբոլոյի տվյալները հավաքագրվել են այս ընթացքում, հա հերախոսի են, զանգերում ենք, զանգերին չենք արել։ Դա պիտի փետք է վերածվեն, պիտի ճշտվեն, և դուք ներկա պետք է լինեիք նման օրինակ գործ ընդհացվել է թող։ Ոչ, մենք ոչ մի հราวեր չենք ստացել։ Որտեւ ասացին, որ ինդիմության ներկայացուցիչներն էլ կարող են ներկանալ, ինչպես են այդ տվյալները։ Այո, 12-ին արվեր, բայց դա դեռ չի գիտեմ արվել է թե չէ Եթե դուք ես համար դեռևս սpars չեմ, այդ տվյալները վերածվել են թե դեռ չէ։ Եվ այս ընթացքում քանի դեռ, այսինքն, պիտի արդեն վերածվասլեն էին, բայց դեռ վերածվա չեն։ Ես չկիտեմ իրավիճակը ավարտված։ Այո, բայց մենք չգիտենք էի տվյալներն ինչ են արվում, այսինքն դրանք այլ կրիչների վրա են տեղափոխվում, դրանք արդեն իսկ վաճառվել են ինչ որ ընկերությունների, ովքեր կարող են հետո գովազդային նպատակներով օգտագործել, թե գիտեմ քաղաքական շահարկումներով օգտագործել, ոչ մեկ չգիտի կենսամենը պիտի հետազոտվին։ Պարզ է, լավ, վաղը արդեն քվյարկությունը պարզ կդարձնի։ Հիմա անառադարն վաղվա ծեր մեկ այլ հարցապնդմանը, քարտսյան գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայք հարությունյանի հրաժարականն է պահանջելու։ Պարոն Գորգիսյանը առաջին անգամ ճի է, որ ընդդիմադիր խմբակցությունը այս խորհրդարանում ներկայացում է ովորևէ պաշտոնյայի հրաժարական նախկինում ֆինանսների նախարար Տոմ ջանջուղազյանին եւ նախկին բնապահպանության նախարար Արելի Գրիգորյանին։ Երկուս էլ մեկում է կարելի ասել ձեր նախաձեռնությունը զախողվեց այսքան չմիացավ հիմա ինչ ակնկալիք ունենք էս ձեր հերաժարականը պահանջելով արtorch վարչապետը ականջալուր կլինի եւ կխնդրեմ 1-2 փաստեր ինչն են հիմք հանդիսացել նմանօրինակ որոշման նախ առաջի հարցի հետ կապված քաղաքականությունը դահանաւորնի արเวստ է անդեմոցիոնը օրենքով սահմանված բոլոր հնարավորություններով շատ քիչ լծակներ ունի իրականում ժամանակին այս ազգային ժողովի կանոնակարգ կորենքը սահմանդրությունը գրվել են այնպես որ մենք ունենանք սուպեր վարչապետական mm -hmm. երկիր եւ ցավոք վարչապետը կամ քչունի դա փոխելու եւ շարունակում է այդպես մնալ։ Իսկ այսինքն լավագույն դեպքում ազգային ժողովը կարող է ընդունել որոշում առաջարկելու վարչապետին տվյալ անթամին կառավարության հեռացնելու հարցը։ Բարձրացնել։ Իսկ այսինքն եթե նույնիսկ 100% ով քվեարկենք, որ պետք է նա mm -hmm. հեռանա, միևնույնն է նա չի հեռանա իրավունքի ուժով կամ պարտադրի չի լինի այդ որոշումը։ Դա պետք է միայն ներկայացվի վարչապետին, վարչապետը քննարկի ազգային ժողովի որոշումը։ Այսինքն մենք էս պիսի արտավոր համակարգ ունենք հիմա, սուպեր վարչապետական դա շարունակենք անվանել։ Բայց քաղաքականությունը, ինչպես նշվում է հնարավորինի արվեստը, եւ մենք մեր ձեռքի տակ եղած բոլոր լծակները, ինչքան կան, ինչքան օրենքը թույլ է տալիս, օգտագործել ենք եւ օգտագործելու ենք խնդիրները վերհանելու համար։ Դերմայի Սամսին մենք

մեծամասն բարձրադրումների պատասխան, այնակ կառավարության ծրագրում գրած է, որ պիտի արվի ինչ-որ բան։ mm -hmm. Ինչպես է դարում, ասան որպես պատասխան գրված է այս ծրագրով։ Բայց մենք ունենք նաև հարց՝ ինչու է այս ծրագիրը այս... չիրականացվել։ չի mm -hmm. Եվ որպես պատասխան գրված է՝ դեռ քննարկում ենք, երբևէ կիրականացնենք։ Այսինքն կոնկրետ հարցերին կոնկրետ պատասխաններ չկան։ Կրթության ոլորտը իրականում կրթություն, գիտություն, մշակույթի դա տեմ ոլորտն է, որի Այսօրվա ներդրումը, այսօրվա կարատարած աշխատանքը մենք տարիներ հետո ենք տեսնելու։ Եվ ամեն օր այսօրվա հապաղումը, ամեն օրվա այսօրվա սխալը տարիներ հետո մենք ձնագնդի էֆեկտով ավելի մեծ խնդիրների ենք առնելու։ Քիմքը հանդիսացավ այս ճափորոշիչները։ Եթե մենք դա ուղարկել ենք ճափորոշիչները դերքնակման դրված չէ։ Դերքնակման դրված չէ, դրա համար է։ Բայց դրան գումարվել են նաև ճափորոշիչները, այսպես ասենք, որովհետև կգտնեմ, հա, մենք մայիսին ենք ուղարկել ճափորոշիչների մաս

Գոնե հայեցակարք է, մենք ինչպիսին ենք ուզում տեսնել վաղվա օրը վաղվա սերումը եւ այլն։ Գնահայեք, այդ մշակ, այդ նախարարություն, կրթություն, գիտություն, մշակույթ, սպորտ, այդ նախարարությունը ապագայի մասին է։ Վաղվա մեր քաղաքացու մասին է։ Ինչպիսին ենք մենք տեսնում։ Հսկանալի է, մենք տեսնում։ Վաղվա մեր քաղաքացու։ Հսկանալի է։ Հենց ամենամեծ խնդիրը նա է, որ կարողացություն չունի տեսլականը։ Եվ նրա առած ամբողջ նույն հարցապնդման պատասխանից հաո ելնում է՝ առած բոլոր քայլերը կարծես ինչի համար գրանտ են տացել, չի գա մինչեվ հիմա հրաապարակված ռազմավարություն կամ գոնե հայեցակարգ թե ինչ ենք ուզում ենք ստանալ փոփոխությունների արդյունքում որոնք նախաձեռնվել են քրթության ոլորտը։ Երբևէ նախաձեռնել եք այ տեսեք այս սկզբից նախարարները հանդիպում էին ազգային ժողովի պատգամավորների հետ, ես ընդհանցքում երբևէ նախաձեռնությամբ հանդես եկել եք հանդիպել Արայք Հարությունյանին եւ մեկ այլ հարց էլ տեսեք Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ըստ ձեզ կմիանա՞ ձեր այս նախաձեռնությանը եթե հաշվի առնենք որ ԲՀԿ-ն պահանջում էր բանը հանդրա հավակները սկսում եւ պահանջում էր կառավարության 100%-անոց հրաժարականը։ Ա նույն քրթության գիտության ոլորտի նրանց հռետորաբանությունից ելնելով ես կարծում եմ նրանք կմիանան մեր այս առաջարկին։ Չմոռանանք նաեւ որ ինք հինը խմբակցությունից աջակցող մանդատը դրեց եւ հերացավ։ Ես ինձ այդ հարցին է ուզում անդրադառնել Արսեն Ջուլֆալակյանի հիմնական աջարը Արայիկ Հարությունյաններ, այսինքն կան այսօր խմբակցության խմբակցության ներսում էլ կան դժգոհություններ նախարից։ Հիմա որքանով է այդ աջակցողները կունենան համարցակցություն կամ հետևելու իրենց խղճի mm -hmm. եւ մտքի այսպես հոր, մտքին mm -hmm. եւ խղճի հորդորին եւ ոչ թե կառավարության կամ վարչապետի հրահանգներին դա մենք կտեսնենք վաղը որտեֆ ըստ համանդրության падգամավորը պատասխանատու է իր մտքի եւ խղճի առաջ ու նաեւ ընտրողների քաղաքացիների ովքեր իրեն ծայն են տվել եւ ցավոք մենք ճանաչում ենք այն են արտավոր ավանդույթը որ հաճախ մեր падգամավորները վերածվում են կոճակ սեղմողի միգուցայալ կերպեր մտածում, բայց չգիտեմ, պաստադրված կամ այլ կերպ իսկ դուք ոչինչ չի փոխվել, նախքին խորհուրդարանին էին դա ասում, որ ընդա փադգամավորները իննականում կոճակ սեղմող են։ ամեն դեպքում այդ պրակտիկային, որ падգամավորները հաճախ քն քվիարկում են իրենց մտքի հակառակ, լուզուտ ճնշումների ներքո կառավարության, դա չի փոխվել։ Սրան գումարած նաև չի փոխվել այն, որ մենք շատ ենք ուրեմն մենք ճիշտ ենք մենք շատ ենք պետությունը մենք ենք ազգային շահը մենք ենք պետական շահը մենք ենք ով մենզ հետ համազենչինա դավաճան է ով մենզ հետ համազենչինա ապոպուլիստ է ով մենզ հետ համազենչինա արդեն ծև է նախինում ծև չէր այլ մագդիդներ էին եսիմացականներ էին հիմա այո, այսպես է ստացվել, բայց այս ռետորաբանությունը բացարձակ նինքերիշ արնակվում։ Պարոն Գոլգիսյանիմ նա։ Մի նախքին հարցին վերադառնանք, երբ է փորձել է քանդիպել Արայք Հարությունյանին եւ ինչ որ քայլեր ձեռնարկել թե պարզապես հարցապնդումներ են ուղարկվել նախարարություն։ Ճիշտնասած ոչ, որովհետեւ դրա նայב օբյեկտիվ կողմական ինչու ենք փորձել տարբեր հարցադրումներ, որ մենք ազգային ժողովի ամբյոնից բարձացրել ենք նաև կարավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, պարոն Հարությունյանի կողմից դրան հաջորդել է հեղնական պատասխան, տրվել է այսպես շատ գොරոզ, դիրքերի չնչող պատասխաններ, որտեղ մենք գիտենք ինչ ենք անում, այսինքն ինչ հարցեր եք մեզ տալիս մտավարապես այդ ձևով, հետեւաբար նման մտացում ունեցող մարդու հետ ընդհանրապես ով է բանկն են արկել է կարծում եմ անիմաստ է։ Եվ մենք գրավոր կներեք ուզել էինք հարցերի պատասխանները, որոնք շատ լավ էպես ապոպուլիզմ կարելի է դիտարկել որովհետեւ գրեթե բոլոր հարցերին տվել են պատասխաններ մի քանի ընդհանուր պատասխաններ որ այ Ստեղծված աշխատանքային խումբ, աշխատում են, աշխատում են, աշխատում են, բայց ինքն են աշխատում արդյունքում, ինչպես է ինչը ստեղծվում, ինչ արդյունք ենք մենք ստանալու, որով է բաժիկա այդ մասը։ Բաղը կարծեմ նաև ազգային ժողովի դիմաց ցույց է, հա, նախաթեսվում։ Ինդ ովքեր են ձեր համախոգներն են, ինչու են նրանք գալիս ազգային ժողով եւ արդյոք դեզ այսպես ասած քաջալերելու, որովհետեւ ներսում իշխանության ներկայացուցիչները շատ են 88 պատգամավոր եւ ձեր այս նախաձեռնությունը ինչի համար են այսպես ասեմ, էլ իրենք գալիս քանի նպատակունին նախաձեռնության հեղինակը կազմակերպիչ լուսավոր Հայաստանի Երևանի խորհրդն է սատարելու խմբակցանը այս պահանջով եւ այն քաղաքացիները կլինեն ովքեր կհամաձայնվեն ումս հետ որ Արարի Քարությունյանը տապալել է ու դում, ու ու Ա, ու այդ քաղաքացիներին բոլորին մեն հրավիրում ենք վաղը ամսի 16-ին ժամը 14:30-ին, երբ սկսվելու է քննարկում ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Լինել ազգային ժողովի դիմաց, որբիսի եւ մեծ քաջալարեն եւ ցույց տան իրենց մտածումը, իրենց դիրքորոշումը, իրենց բողոքը բարձացանեն։ Ես կարծում եմ, եթե այնտեղ շատ քաղաքացիներ լինեն, ազգային ժողովի պատգամավորները մի գուցե այդ ականջալուր կլինեն քաղաքացիների ձայներին ովքեր կլինեն այսինքն ճշմարա կարող են կգնան ճշմարա որը ճշմարն չի դա ճնշում չի դա հանրային պահանջ է հանրային պահանջ է լավ պարոն Գորգեսյան ես ուզում եմ նաև խոսենք մեկ այլ հանձնաժողովի մասին որտեղ դու կընդգրկված ես ապրիլյան քննիչ հանձնաժողովը ամենաշատ քննարկվող հանձնաժողოვნերից էր եւ երբոր ստեղծվեց տարբեր գնուտագրումներ քաղաքական նպատակե հետապնդում այս հանձնաժողովը եւ ի վերջո այս հանձնաժողովը պետք է տա շատ քննարկվող վառելիք չեն կունեցել, զինորները սոված են եղել, հրամանը ժամանակին չի տրվել, Յուրի Խաչատուրովը բիլիարդ է խաղացել եւ այլն եւ այլն։ Այս նստաշրջանին որքանով որտեգակ են պետք է հրաπαրակվի այդ ակույցը, եւ որերս դուք հartzazruisnerից մեկում ասել եք, որ հնարավոր է այդ հանձնաժողովի եզրակացությունից հետո քրեական գործեր լինեն։ Այո։ Ա, Ես կխնդրեմ որքան հնարավոր է այս մասը մի քիչ ծած ավելի խոսենք, ի վերջո ինչ քրեական քան գործերի մասին է խոսքը լինելու։ Աർտեն հայտարարվել է, որ հանկարծակի ենք մենք եկել, այսինքն մենք պատճոց ինֆորմացիա չենք ունեցած է տեղեկացված չենք ինչը պատրաստվում հակառակորդի կողմից։ Եվ սա մի քանի կարուսների թերացումների արդյունք է։ Ա, Ավելի մանրամասն եւ խորքային հիմա չեմ կարող ես բացահայտել, որտեւ որի դեպքում նաև գաղտնի տեղեկատվության հետ գործ ունենք, բայց ես կարծում եմ կամ բավարար հիմքեր որոշ եւ 8-ի նրանց նրանց նկատմամբ ես պես ասեմ, որ թե որպեսի համապատասխան մարմինները սկսեն հետաքրքրվել եւ գործողությունները ձեռնարկել այդ գործերի առթիվ։ ը երեւի թե այդ հարցի հետ կապված այդքան իսկ ինչ վերաբերվում է այդ խոսակցություներին, նույն տարածքներին։ իվերջո դուք գոնե հազար ժողովի մեջ եք։ Ձեզ համար այդ հարցերը ծած դարձավ, դրանք միֆերենթ է իրականություն։ մենք արդեն նաեւ հրաապարական խոսել ենք, որ այն ամեն ինչը, որ, չգիտեմ, չի եղել սնունդ, չի եղել վառելիք, չի եղել զենք եւ այլն, դրանք միֆեր էին եւ ցavոկ սրտի այդ ժամանակ որոշ լեատվակաների կամ որոշ ուժերի հաջողվեց դրանք տարածել շատ լայն եւ դրանով իսկ վնասված Հայաստանի Հանրապետությունը, վնասհացծուվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերին։ Ես պնդել եմ հանձնajoղովում եւ պնդում եմ հիմա, որ մենք պիտի օրենսդրական նախաձեռնություն ունենանք, որբիսի այն բոլորը, ովքեր դր ապատեգեկատվություն կտարածեն ռազմական գործողությունների mm -hmm. ընթացքում նրանք պիտի պատժվեն, որովհետև մենք ոչ միայն առաջնագծում ենք պատերազմի մեջ, մենք տեղեկատվական պատերազմի մեջ ենք, եւ եթե ինչ որ մեկը հակառակորդի կողմն է բռնում այս mm -hmm. պարագայում եւ փորձում է տեղեկատվական պատերազմով կազմականդել մեր պետության մեջ որևէ ինստիտուտ, ինչը լինի հատկապես դա արվում է եթե ռազմական գործողությունների ժամանակ երբ ակնհայտ է այս տեղեկատվական պատերազմը նաև ուրեմն նրանք պիտի պատժվեն իսկ այդ process-ում ժամանակին ներգրավված այն այսուհետ բավականին հեղինակավոր է, եթե ասեմ լրատվամիջոցներ, այի թվում ազատություն ռադիոկայանը։ Լավ, պարոն Գորգիսյան, մի այսպիսի հարց է, դուք երբոր հանձնաժողովը ստեղծեցիք եւ դուք ներգրավեցիք այս հանձնաժողովի կազմում։ Դա ինչպես նշեցի, տարբեր գնահատականներ ունեցավ։ Ըս ձեզ, սա, ինչի համար ստեղծվեց այս հանձնաժողովը։ Ինչ հարցի պատասխան մենք ունենք ստանալու այս հանձնաժողովից, ըստ ձեզ։ Եվ անդիմադիր падգամավորի տեսակետները կտարբերվեն իշխանության ներքո սսջիտեսագետնից հանզաժողովի անդամների մասին է խոսքը։ Երբ ստեղծվեց հանզաժողովը, մենք հանզաժողովի կազմով պայմանավորվեցինք, որ քաղաքական տարաձայնությունները այս աշխատանքի փ <li> <li> կդնենք մի կողմ և կաշխատենք սուտ փաստերի վրա, այսինքն կվերանենք փաստերը, փաստերի հիմն առը կվեր կկայացնենք որոշումներ, կկայացնենք եզրահանգումներ կիրականացնենք։ Ա մենք այդպես աշխատեցինք, կարող եմ ասել, եւ քաղաքական շահարկումներ գրեթե չեղան։ Չնայած մարդիկ ովքեր ներգրաված չեն այդ գործընթացներում եւ չգիտեն ինչ է կատարվում հանրաշխյողի ներսում, շարունակում էին իրենց այդ տարբեր ծնդումները, թե ինչի ինչի համար է արստեղծվել հանրաշխյողը, ինչ է անում։ Ես հուսով եմ, ինչ-որ վերջ մեր քաղաք մեր մեծամասնական գործունեությունների կամքը կհերիքի ողել այս սուտ փաստերի վրա հիմնված գործողություններ իրականացնելը եւ չեն գնա գայթակղությանը մեր ամբողջ կատարած աշխատանքը ջուրը լցնելու, փչացնելու եւ այդ ամենին քաղաքական ինչ որ երանգներ եւ ուղղվածություններ տալու։ Որովհետեւ ներեցեք, սա շատ կարեւոր է։ Հենց ինչպես քիչ առաջ նշեցինք, այս դաշտում բազմաթիվ շահարկումներ են եղել, բազմաթիվ բամբասանքներ են եղել։ Եվ կարեւոր է որ պիսի հայ հանրությունը այն մարդիկ, ովքեր սող են տվել առաջնագծում այն մարտիկովքեր վիրավորվել են առաջնագծում այն մարտիկովքեր կրվել են արիաբար առաջնագծում ճիշտ գնահատական տրվի նրանց արածներին ճիշտ mm -hmm. գնահատական տրվի Այն մարդկանց ովքեր ինչ-որտեղ վրիպել են, ինչ-որտեղ ծախողել ինչ են, այն մարդիկ ովքեր սխալ են եղել եւ այն մարդիկ ովքեր իրոք հերոսաբար են գործել։ Եվ կարեւոր է որ հանրությանը հուզող բոլոր հարցերին մենք կարողանանք տալ պատասխաններ։ Պարոն Գորգեսյան, եւ մենք ամողջացնելով այս դրույթը հասել ենք մի կետի, երբ որ անթատ քննարկվում է այս հարցը, հայ վերջում ենք ապրիլյան պատերազմում հաղթել ենք թե պարտվել։ Տարբեր կարծիքներ հնչեցին այս օրերին։ Ձեր գնահատականն էլ կուզենայի լսել եւ մի էլպեսի դիտարկումը հ հետախուզությունը լավ չի գործել, բայց պատասխանատուներն այսօր այդ ժամանակվա պատասխանատուներն այսօր այլ պաշտոնների են։ Դա ո՞նց է կmathfrakնաբանում։ Ա դա երևի թե ճիշտ կլինի մmathfrakնաբանի վարչապետը, որովհետեւ վարչապետի խորհրդականն է ապրիլյան պատերազմի ժամանակ հետախուզություն ворչություն պետը, ով իրոք թերացումներ ունեցել, որովհետեւ ինչպես նշվեց, mm -hmm. հետախուզական տեղեկությունները թերի են եղել, եթե ասենք а եւ եթե քրյական գործ պիտի հարուցվի, ապա այդ tirakhներից մեկը պիտի լինի նաեւ սույն անձը։ Բայց հա թողնենք միգոմ, իրականում այն հարցադրումը, որ դուք անում եք, դա ինքնին սادرանք է եւ ինքնին չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, որովհետեւ Ադրբեջանը այդ հարցադրումը քննարկում են տարբեր ինստանցիաներով։ Բոլոր նրանք, ովքեր այդ հարցադրումը ^{*} վերելեն օրակարգ, այդ այդ մարտիկ եւ այդ կառույցները, այդ կետերը գործում են Հայաստանի Հանրապետության դեմ։ Ես դա պնդում եմ ապշտոնապես։ Իսկ ինչու՞, որովհետև տարիներ շարունակ Ադրբեջանը ջանկ երանդում միջոցներ չի խնայել ապացուցելու, որ ինքը հաղթել է այդ պատերազմում։ Եվ դա չի կարողացել անել։ Եվ եթե հիմա մենք պիտի մեր հաղթանակը դնենք կասկածի տակ, եթե մեր տղաների հերոսությունը, սխրանքը, քաջագործությունը, զոհերի մեր երիտասարդ տղաների արյան գնով ձեռբերվածը, մենք պիտի դնենք կասկածի տակ, just չգիտեմ այլ բանքան պետության դեմ հասարակության դեմ հանրության դեմ օղվածք այլ եսա չեմ կարող որակել հասկանալի եւ մի շատ կարճ դիտարկում եւս հասկացանք որ կային բաներ որոնք միֆերի էին վերածվել այսինքն հնապատեղեկատվություներ եւ այլն եւ այլն Հիմա հանձնաժողովը ի՞նչ փաստաթուղթ է մոտավորապես պատրաստում, այսինքն ի՞նչի մասին է խոսելու։ Այդ միֆերը դրան քերքվեցին, մյուսի ի՞նչ ի՞նչ խնդիր ենք վերհանելու այս հանձնաժողովը։ Խնդիրները իրականում շատ են եղել խորքի եւ խորքային, եւ այդ ամենի չէ մենք քննարկել ենք։ Ես էսպես եմ պատկերացնում, համենայն դեպս այդ տարբերակը որ մենք ենք առաջարկել այսինքն ամեն խմբակցություն նախնական ինչ-որ մոդելը առաջարկել տարբերակ կա mapstruct որի վրա պիտի կառուցվի դա եւ հիմա փորձագետները աշխատում են այդ ուղությամբ Ա, մենք մի քանի այսպես շերտ ենք տեսնում հա առաջինը հարցան համար երկրորդը բանակի համար որտեղ մեդիտարկումների հիման վրա առաջարկում ենք ինչ որ փոփոխություններ բਾਰੇ փոխումներ որոնք կնպաստեն բանակի զարգացման այն թերություններ ու թերացումներ որ մենք տեսել ենք որ Իվ, եղել են ապրիլյան պատերազմի ընթացքում մենք իրավաբանների համար եւ միհատել երևի հենց մեր կամ հանձնաժողովի կամ ազգային ժողովի համար հա� կարող է լինել որ ը որոշ օրենքների փոփոխություններ հենց զուտ քրիչ հանձնաժողովների դերը բարձրացնելու եւ դրանց ավելի ուժեղ գործիքակազմ տալու համար։ Եղավ, շնորհակալ եմ, պարոն Գորգիսյան, վարած չմերժելու համար։ Ես հիշեցնեմ սիրելի ռադիոլսողներ, արցանց ծիրույթում ես հետեւողներ, ռադիոլյուրի հյուրասրահում այսօր հյուրընկալել էինք Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանին, հաղորդումը վարեց Արմինե Գևորքյանը։ Լավ մնացեք։